Այսօր մենք էլ բոլորս այս ուրենու ճյուղերով նույն պատրաստակամությունն ենք հայտնում, նույն արարքի մեջ ենք, որով որ ընդառաջ ենք գնում տիրոջը, եւ իբրև կոչ եւ հորդոր ամենքս պիտի այնպես ապրենք, այնպիսի գործերով եւ արարքներով պայծառանան մեր հոգիները, բարեգործությունները, որ մենք էլ կարողանանք համարձակ կերպով տիրոջն ընդառաջ գնալ, ողջագրվել տիրոջ հետ։